չի լսում, ուստի մենք լսում ա, դե չի արձագանքում, միգուցե մի քիչ ավելի մոտենանք Կճոյանին։ Առաջարկում եմ մոտենանք առաջնորդարանին և մեր ամոթանքի ակցիան ավարտենք հենց այստեղ։ Թող որ բոլոր հուդայական խմբակի մասնակիցները իմանան, որ ոչ ոք չի մոռանալու իրանց այդ դավաճանական քայլը։ Մենք բոլորին բացահայտելու ենք անուններով, բացահայտելու ենք նրանց կերպարները։ Նույն այդ Նիկոլ Փաշինյանը թիրախավորում էր Կճոյանին, անվանելով Բենթլի Սամո, օֆշոր Սամո, և այսօր քանի հայ կգտնվի, որը կհավատա նրանց անկեղծությանը։ Մենք, մեր խաչը և յուրաքանչյուր հայ տանելու է արժանապատվորեն։ Թող իմանան Կճոյանը և մյուս բոլոր հուդաները այդ խմբակի, որ իրենք մերժված են քրիստոնյաների կողմից և այս ամենը մի օր ավարտվելու է։ Մենք պարզապես պետք է լինենք միահամուռ և չվախենանք, չկրկնենք։